Ուզում եմ գնանք ինչ որտեղ ման գանք իրար հետ։ Տանեմ քուչա, տանեմ սմբուլիկ ինձ տուն, տանեմ քյաբաբ ուտես։ Արի գնանք ինչ որտեղ պարենք իրար հետ։ Ոնց կարաս մեր սմբուլիկ ինձ օջախը փոխես ինչ որ դիսկոտեկաների հետ։ Բռնեմ չանի չտեղ, ես ոնց կարամ ռաբիս դնեմ, սաղ կթողենք գնանք։ Քեզ հանգիստ ասելով ոչ դու չես հասկանում, քեզի պետք է հեսա զանգեն գրուբի ասեն դիր ու դու դնես։ Էս ինչ կեսվի։ Հեչ ախպեր, ըղեկ իջնում է ինձ թե ես էլ ասի հետ նոր իջնում եմ ջոգեջ։ Բարև Մխո։ Իս հես ունի լստի։ Բերի վես մի ջեն։ Կարպիտ, քո ուզածը դրել են, արի։ Ինչ իմ ուզածը, ասո։ Գնա, Աբինե, գնա։ Մխոն հաստատ Նիկայի հետ ա իր։ Ան ինչից եզրակացրեցիր դու էլ։ Իր ես քո պապային շատ լավ եմ ճանաչում։ Ու գիտեմ, երբ է ինքը ճիշտ ասում, երբ չէ։ Չէ, դու պատկերացնում ես ինչ ա կատարվում։ Էս ամեն ինչը քո պապան ա կազմակերպել, հասկանում ես իր։ Մի րոպե, Ան, քո կարծիքով պապան պիտի ասեր Մխո գնա Նիկայի հետ ման արի, հա։ Դե տես, որ հնարավոր է, էլի։ Հեսա տես ես դրանց ոնց եմ բռնացնում։ Ալվարդիկ, մի հատ հենց հիմա իմանում ես քաղաքում որտեղ փարթի կա ու ինձ ասում ես։ Հա, մի րոպե զանգի, այդ ինֆորմացիան իմ ձեռքում կլինի։ Լավ։ Ու եթե այս ամեն ինչը ճիշտ եղավ, Իրեն, ես Մխոյի ոտերը ջարդելու եմ։ Հա, ախպերս, էս ինչ ա վիճակը տարա։ Արա լավ է, ես քեզ իզուր էլ լսա, ախպեր։ Ախպեր, մտքը նստես։ Դե այ հիմա ասա։ Ախպեր, вообще քո ասածի պես, Հասոյին վեկալա տարան նիֆ-նիֆի ասած օբյեկտը։ Հետո։ Հետո ներվայնացա դուրս եկա։ Հետո։ Հետո դու մի ասա Մխոն էլ է Նիկայի հետևից ա եկած ելնում։ Հետո։ Բա ախպեր, հետո ասում ա, էս ինչ ես անում, ստե, ասում եմ, հեչ ախպեր, եկել ենք տղեկով տես մի քիչ, մի քիչ, մի էսքան տաժանք ախպեր։ Տենց ախպեր։ Մեկ էլ այդ պահին ախպեր, թարսի պես իմ սիրած երգն են դնում ու Հասոն ա դուրս գալիս։ Հետո։ Հետո ախպեր, ասում ա, Կարպիտ քո ուզած երգն են դրել, արի ներս։ Ու տենց Մխոն ջոգում ա, որ Հասոյի հետ է մեկ է։ Հետո։ Դե հետո ախպեր, Հասոյին տանում եմ տուն ու նեղանում եմ իրանից։ Դե հետո Կարպիտ արա։ Հետո հենց յապիկ ախպեր, որ Մխոն ջոգում ա, որ ես էլ իրա պես իմ ընկերու հետ գնացել եմ դիսկոտեկա։ Արա դու պատկերացնում ես իմ պլանկեն ոնց ընկավ։ Վայ, վայ, քոռացա ես, քոռացա, հա։ Արա ես լուրջ եմ ասում, ծյապիկ։ Արա դե լավ էլի, արա թթու վարում կեր կանցի, ես գիտեմ լուրջ բան ա եղել հետը, տարա։ Ես գիտեմ, ախպեր, դուք կամաց-կամաց ուզում եք ինձի ձեր պես սարքեք, բայց չեք կարա, ախպեր, դուք կյանքում չեք կարա իմ թզբեխը ու իմ չուլանում պահած ծիծակ կոշիկները իմ ձեռից վեկալեք։ Всё, գնում ենք։ Չէ, ուղղակի զուգարան եմ ուզում։ Զուգարան։ Հենա մտի։ Okay։ Ձեր ներողություն էլի, քուր ջան։ Նիկա։ Հա։ Հա, Սիրուն ջան։ Դու Սերի։ Ինչ ես եկել արևս։ Եկել եմ, որ քու կողքը ելեմ։ Օ, ինչ հրաշք։ Այսօր դիսկոտեկան պրծավ մեր համար, վсё։ Ինչի՞ մենք հոգնել ենք։ Համ հոգնել ենք, համ էլ սոված ենք։ Մենք սենց ենք էլի շփվում իրար հետ։ Արի, վայ։ Բայց ես չեմ ուզում այսքան շուտ տուն գնամ։ Նիկա ջան, արի նստի մաշնան, ես քեզ կասեմ ինչի պիտի դու շուտ տուն գնաս։ Ընկերուհիս։ Ընկերուհիդ։ Ընկերուհիդ վատիկը չէր, ուրիշ բան չեմ կարա ասեմ։ Հա, բայց մնաց այնտեղ։ Լավ, ոչինչ, կզանգես, կասես արտակարգ դեպք տեղի ունեցավ, մենք գնացինք։ Արտակարգ դեպք։ Նիկա, Անուշիկն է եկել, հասկանում ես։ Ա, ինչ լավ։ Արի, ես քեզ ասում եմ սրա մասին, մարդ պիտի չիմանա, դու ասում ես ու ինչ լավ։ Արի։ Արի, վայ։ Չեմ հասկանում, մեքենան ինչի այսքան հեռու կանգնացրեցիր։ Մեքենան հեռու կայնացնելը, էդի ինձ մնացել է սովորություն իմ ընկերնյակներից։ Մենք մեզնից հեռու ենք կայնացնում ավտոն, որ մեր հետքերը դրանով ցրենք, էլի։ Նիկա, էլի եմ ասում, տանը ոչ մեկ պիտի չիմանա, որ մենք իրար հետ ենք եղել, օքեյ։ Օքեյ։ Եղբայր, ինչքան մենք պետք է այս երեխուն պահենք, համ գործից հոգնած գալիս ենք փոխանակ հանգստանանք, երեխա ենք պահում։ Հա դե ինչ կարաս անես, Կակո ջան։ Մինչև ապեր երեխեն մանկապարտեզ չգնա, մեր գործը չի թեթևանա։ Դու գիտես մանկապարտեզով պետք է տանի, էլի մենք պետք է տանենք, համո։ Բաշ ինչի եկանք Մելոյին մոտիկ ապրեցինք, պիտի գնայինք հեռու ապրենք։ Մենք էլ ասեցինք մոտիկ ապրենք, լավ կլինի մեր համար։ Ուր էլ որ ապրենք, մեկ հատ գալու ենք երեխուն պահենք, նորից տուն գնանք։ Անիմաստ գազի փող է տալու։ Հələ շիշը բեր, Կակո։ Սուս, սուս, բալես։ Սուսիկ։ Ֆու։ Այ Սուսիկ։ Այդտեղ ինչ հոդեր է հանել, տակներ է։ Արի համով է, արի մոտ է։ Ողջույն։ Ինչ անենք, ինչ անենք, որ տակը տեսարել, բալես, ով տակը չի անում։ Աղա գիտես, պապա չի արել ժամանակին։ Գագո։ Արի մի հատ։ Ասա, Սուսիկ ջան։ Գագո ջան, ան, փոխ երեխուն տակն արել։ Եղավ, Սուսիկ ջան։ Ինչի։ Բա դու չես գալիս։ Չէ, Նիկա ջան, ես մի քիչ կպտտվեմ, նոր կգամ, նոր ասի, չէ, որ մեզ միասին պիտի չտենան։ Բայց մենք ինչ ենք արել, որ պետք է մեզ իրար հետ չտենան։ Նիկա ջան, մեզ որ միասին տեսնեն, միանգամից գլխի կընկնեն, որ մենք միասին ենք եղել, օքեյ։ Բայց պապատ գիտի, չէ, որ մենք իրար հետ ենք եղել։ Վայ, ես քեզ ոնց ասեմ, հմի որ դու հասկանաս։ Նիկա ջան, father գիտի, բայց my sister ու my աժինան չգիտեն, օքեյ։ Օքեյ։ Դե ինչի։ Գնամ ցայվեմ, այնքան քրտնեցի դենսի ժամանակ։ Նիկա ջան, դա կարաս ինձ չասես ախր։ Դու չես ուզում, որ քո հետ կիսվեմ։ Չի, ուզում եմ կարաս կիսվես, բայց քո ցայվելու, զուգարան գնալու, նմանատիպ հարցերի մասին իմ հետ մի կիսվի, էլի, կլինի։ Օքեյ, ես գիտեի դու սիրում ես իմ հետ շփվել։ Այ Նիկա ջան, ես սիրում եմ քո հետ շփվել։ Բայց որ էսա մի քիչ է մնացինք ստե, չէ, Անուշիկը կգա մեզ ստե կբռնցնի ու կշփվի մեր հետ, էլ ոնց ասեմ, գնա։ Էս ուր ես, Անուշիկ։ Բա դու ուր ես։ Ոնց դու ուր ես։ Ես եկել եմ տուն, բայց դու չկաս։ Ուր ես էս ժամին։ Գամ կասեմ։ Անուշիկ, դու մինչև գնալդ պտի ինձ ասեիր, աղջիկ ջան։ Թե տեսել ես տանը չեմ, ասել ես թռնեմ տնից։ Միշտ ես տենց անում, հա։ Ասեցի կգամ կասեմ, Մխո։ Արի տենամ ինչ պետք է ասես, է։ Кайфуем, сегодня мы с тобой кайфуем, а я опять тебя целую. Դե երգես ծո։ Բա ինչ երգեմ, Մելո ջան։ Քսե ինչ երգեմ, գեժվել է ծո։ Կալիբելնի երգի։ Մութն ընկել է, ուշ է արդեն, երգեմ։ Երգի։ Մութն ընկել է, ուշ է արդեն, աչուկներն են քո փակվում։ Հա, ջիգեր ջան։ Էս ինչ է ծո։ Ինչ ա, Մելո ջան։ Ինքան ես այդ երգի երգի ուրիշ երգի տակ չի քնի։ Մելո ջան, ընդամենը մեկ անգամ է երգել։ Մեսը ծրել ես, չէ՞ քեզի էլի։ Ջիգեր ջան, ախր սկզբից ասեիք ինչ որ պետք է երգեմ, ես էլ էդ կերգեի։ Կամ քեզի вообще ով ես է երգես։ Բայց առանց երգելու չի քնում, Մելո ջան։ Ահա, քո անտաղանդ խռռոցը պիտի քներ, չէ՞։ Ինչ ա եղել։ Էս ինչի ա լացում։ Էգուց սորը ռեպերտուարը կուտաս, երգացանկը, թող երգ-պարապի օր երգի։ Էս ուր էիր։ Բա դու ուր էիր։ Ես գործերով։ Դու գործերով չէիր։ Երշիկի արտադրամասում ոչ մի կարևոր խնդիր էլ չէր եղել, որ դու գնաս լուծես։ Ուր դու գիտես չի եղել։ Որտեվ զանգել հարցրել եմ։ Հա, քեզ է պտի ասեին, սենց-սենց խնդիրներ ա եղել, հա։ Մխո, դու Երշիկի արտադրամասում չես էլ եղել։ Բա ուր եմ գնացել։ Նիկայի հետ ես եղել։ Նիկայի հետ։ Ինչի՞, որ ճամփին Նիկային տեսավ, եկալ ա հետս բերեցի տուն, էդ նշանակում է Նիկայի հետ եմ եղել։ Դու իրեն ճանապարհին չես տեսել, դու Նիկայի հետ ես եղել։ Անուշիկ, ես որ ասում եմ տենց ա եղել, ուրեմն տենց ա եղել։ Հիմի դու ինձ ասա ուր էիր։ Ես ձեր հետևից էի եկել։ Մեր հետևից։ Մենք որ իրար հետ չենք եղել, դու ոնց ես եկել մեր հետևից, էդ ինչ ես խոսում։ Կամ вообще, ինչի պտի ես միշտ արդարանամ քո առաջ, հա։ Հենա, եկավ Նիկան, իրան հարցրա, եթե ինձ չես հավատում։ Նիկային կարիք չկա հարցնելու։ Իրար հետ լինելու մասին ա խոսքը։ Մենք իրար հետ չենք եղել։ Մխոն ուղղակի քեզ ճանապարհին տեսել ա ու բերել ա քեզ հասցրել ա տուն։ Մխոն ինձ ճանապարհին չի տեսել։ Բա ասում ես ճանապարհին տեսել եմ ու վերցրել եմ, բերել եմ տուն։ Ո՞ւս ճանապարհին չեմ տեսել, այ Նիկա ջան, քեզ ճանապարհին չտեսա, ասի նստի մեքենան տանեմ տուն, նստար բերի տուն։ Չէ, այդպիսի բան չի եղել, սիրուն ջան։ Երևի դու ուրիշին ես բերել տուն։ Հա, հա, երևի։ Ոնց երևի։ Ոնց երևի, գժվել ես Նիկա, ես քեզ չբերի տուն, իրար հետ չեկանք, ինչ ես խոսում։ Մխո, ես քո հետ տուն չեմ եկել, ինչի ես ուզում ինձ համոզես։ Լավ, պարզ է։ Ամեն ինչ պարզ է։ Ինչն է պարզ, ինչն է պարզ որ։ Պարզ է այն, որ իրար հետ եք եղել։ Ու այս մարդուն ասել ես, որ չասի, որ իրար հետ եք եղել։ Ու ինքը իր գործը շատ սիրուն ձևով անում է։ Ուղղակի Նիկա ջան, Մխոն մինչև քո գալը ինձ ասեց, որ քեզ մենակ տուն ա բերել։ Ինչի մասին, որ դուք չէիք պայմանավորվել։ Դու չջոգիր, որ կեսից ամեն ինչ փոխվավ, Նիկա։ Ախր սիրունս, մենք տենց չենք պայմանավորվել։ Հələ դե իմին հենց ստացվավ, որ փոխվեց, ես չէի կարա ուրիշ բան ասեի։ Հա, բայց ես ինչ իմանայի։ Բա ես ոնց եմ իմանում։ Օքեյ, կանեմ նենց ոնց դու ես ուզում, խոճուճս։ Ես ուր ես գնում։ Դու ես գնում։ Ես։ Ես ուր եմ գնում։ Նիկայի սենյակ։ Բայց ես ճիշտ է, Անուշիկ։ Բա ոնց ա ճիշտ, Մխո, հմ։ Մի հատ թող հա դրանք։ Բան եմ ասում, մի հատ լսի։ Իսկ ես քեզ չեմ ուզում լսեմ։ Անուշիկ, հա, ես գնացել եմ իր հետևից։ Բայց էդի նրա համար եմ արել, որ բան ման ասող չլինի, դե իմ աղջիկեր այդ քշերվա միլիոնին թողեի կարճ հագած գնար մենակ։ Բա ինչի ես ինձ խաբում, Մխո, հա։ Ինչի ես ինձ խաբում։ Բայց ո՞վ է ասում խաբում եմ, ո՞վ է ասում, մի հատ ցույց տուր այդ մարդուն գնամ տենամ այդ ասողին։ Կամ ինչ պարտադիր է ամեն ինչի մասին դու տեղյակ ելես։ Ես սենց չեմ կարող ապրել։ Ո՞վ է կարում ապրի, Անուշիկ ջան։ Սաղս է յուլա ենք գնում, էլի։ Դու այսօր քնելու ես Նիկայի սենյակում։ Կգնաս ու կարոտդ կառնես իրանից։ Ես քեզ պետք չեմ, Մխո։ Ու ընդհանրապես ես այդ ոչ մեկին չեմ վստահում, ոչ էլ պապայիդ։ Այ այդ մեկը չեղավ։ Ես թույլ չեմ տա, որ դու իմ տասնյակին չվստահես։ Խե այդ նորմալ է, հա, որ քեզ չեմ վստահում փաստորեն։ Անուշիկ, ես քեզ ասի ինչ ա եղել, որը որից հետո ա եղել, դու բարի եղի, այսքանից հետո ընդունի իմ ասածը։ Ընդունում եմ։ Հաստատ։ Հաստատ։ Այսի եղավ գործ։ Այսի շատ լավ է։ Այս ես ջոգում եմ, որ քու մարդն եմ։ Դե քեստեմ։ Սուս, սուս բալես, ես ինչ եղավ էս երեխուն։ Գագո, կտրեմ այդ որ ցենը։ Գագոն ոնց կտրես, ես չեմ կարող կտրել։ Սուս բալես։ Գագո, կտրեմ այդ որ ցենը։ Кайфуем, сегодня мы с тобой кайфуем, а я опять тебя целую и забываю обо всем. Кайфуем. Էս ինչ ես երգում, Գագ։ Մի հետ է։ Сегодня мы с тобой кайфуем. Ոնց կարա ուղարկի, է։ Տես մեկը չկա, որ ինձ ուղարկի։ Պրոստը անցնում էի տենց, ձեռի հետ ասի վերցրել եմ էլի, հա։ Չնայած ավելի լավ, որ դու ես եկել, հեսա տամ լուսինս։ Մենակ կասես շատ միացրած չթողնի, թե չէ կվարվի։ Եղավ, եղավ։ Դες էլ ինչ ես լինում։ Անուշիկ, բաց դուռը էլը։ Սարքից գլխի սերը։ Անուշիկ։ Լսում եմ։ Ինչի դուռը փակիր վրես, հա։ Որ ձեզ ոչ մեկ չխանգարի, մռույ։ Անուշիկ, եթե տակավին ուզում ես դու էս տանը ապրես, շուտ արի դուռը բացի հենց հիմա։ Իբր դու դեմ ես, հա։ Անուշիկ, ներվեցիոփի մեջ ես գցում ինձ։ Եթե պապայիդ համար ես անհանգստանում, Մխո ջան, ասեմ քեզ, ի ուրախություն քեզ, ինքը տանը չի։ Անուշիկ, արի շուտ բացերը, ես քեզ շատ կարևոր բան ունեմ ասելու, ազիշ է։ Բարի գիշեր, Մխո։ Մորս պայծառ արև, նայ ստե ինչ ա կատարվելու։ Ստեղ։ Դե հենց ստե չէ էլի։ Իսկ եթե փոլիս զանգենք։ Այ Նիկա ջան, ինչ փոլիս է, դու էլ ամեն ինչին փոլիս ա փոլիս։ Ամեն ինչի համար փոլիս չեն զանգում։ Սիրուն ջան, ես քո համար եմ անհանգստանում, թե չէ ոնց ես հատակին քնելու։ Բայց ո՞վ ասեց, որ հատակին եմ քնելու։ Բա որտեղ ես ուզում քնես։ Ոնց։ Հեշ եկա մահճակալներին ուրեմն երկուսով չենք կարա քնենք, ասում է հատակին։ Sorry, բայց ես չեմ կարա, իմ կողքը որ մարդ ա քնում, ես չեմ կարա քնեմ։ Ես Ամերիկայում դաժե իմ շանը չէի թողում գար կողքս քներ։ Ո՞վ ասեց, որ ես էս սենյակում պիտի քնեմ вообще։ Մի հատ հələ բացեք հələ, հա, էս դուռերը։ Դե գոնե ընկերներից զանգի թող գան բացեն։ Դու ընկերնյակը մնաս, այ ցավը տան։ Սաղ ինձնից ամբիժնիկ է։ Բաց արեք, հա։ Հա, ապեր։ Իր, Արի Նիկայի դուռը բաց, Անուշիկը փագե գնացել ա։ Ես բանալի չունեմ։ Անուշիկից վերցրու։ Դու քո կինը, ես ինչ գործ ունեմ, Մխո։ Ոնց ինչ գործ ունես։ Իրեն ասում եմ դրան ղրկի, թող շուտ գա դուռը բացի։ Այ Մխո, ես սկզբից ասել եմ ձեր հարաբերություններին չեմ խառնվելու։ Տասնյակը ուր է։ Մամայի հետ տեղ ա գնացել, բայց իրանց մի սպաս, իրանք ուշ են գալու։ Հենց որ գնա Անուշիկի հետ լեզու գտի, մի բան արա։ Բարի գիշեր։ Իբր են վլեի կնգա հագած է ինչ էր։ Այ աղջի, ամենասիրունը դու էիր ընդ ցավը տանեն, ոնց որ իմ կողքին թաքուի լինեի Մարգարիտա ջան։ Այ մարդ դե փող ունեն, բայց ճաշակ չունեն, էլի ճաշակ։ Այ մեռնեմ ջանիկ, մի օր կանչի սովորացրու, էլի։ Ռամբեզա։ Հաջա։ Մխոն չկա։ Բայց ինչի՞ չկա, բալիկ ջան։ Չգիտեմ։ Սպասի, ընդհանրապես չկա, թե մի պահ դուրս ա եկել սենյակից։ Ընդհանրապես չկա, Վռամ դյադյա, քանի ժամ ա մենակ պառկած եմ, ոչ էլ եկել ա։ Աչքից դրան գողացել տարել են, որ ինձ եկյա փող ուզեն։ Ոչ էլ տալու եմ, ու տանողին հալալ ա։ Վռամ, կատականելու ժամանակ չի։ Ինձ թվում ա, ինքը Նիկայի սենյակում ա։ Չէ, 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 այ աղջիկ ջան, բայց ինչի՞ պիտի ինքը Նիկայի սենյակում լինի։ Որովհետև մի քանի ժամ առաջ եկա թխկացրեցի Նիկայի սենյակի դուռը, բացող չկար, ներսից բանալիով փակել են։ Մխոն հաստատ ընդեղ ա։ Հələ մի հատ իջի բանալին բեր, տենամ ինչ ես ասում։ Դավայ։ Սես բան կլինի այ մարդ։ Չեն թողնում մարդ մի քիչ իր անձնական կյանքով զբաղվի։ Վայ, մամա ջան։ Հա ինչ ա եղել։ Քու աղբոր պես քնել են, էլի։ Ինչ։ Ուզում եք ասեք, որ այս ամեն ինչը նորմալ ա, հա։ Դուք դուրս եկեք։ Դուրս եկեք, դուրս եկեք։ Ես ոչ մի տեղ էլ չեմ գնալու։ Ես ուզում եմ, որ ինքը իմ ներկայությամբ արթնանա։ Այ բալիկ ջան, ինքը քո ներկայությամբ առավոտյան կարթնանա։ Իսկ հիմա դուրս եկեք, տեսնեմ, սա ինչ ա կատարվում։ Դուրս եկեք, շուտ արեք։ Դուրս եկեք, ասում եմ։ Իա! Այ տղա։ Մխո! Հələ աչքերդ բաց, այ տղա։ Տղա ջան, Անուշիկը ո՞ւր ա։ Ես ա։ Հելել է տես, ատեսնյակ ինչ ասեմ։ Էս ինչ ա ստեղ կատարվում։ Ատեսնյակ, իսի այն չի, ինչ դու մտածում ես։ Հաստատ այն չի։ Բա ինչի՞ ես եկել մտել ստեղ, հա, այ տղա։ Ինչի՞։ Անուշիկը դուռը փակել էր վրես։ Հա ձեն տվի, ձեն տվի, չեկավ բացեց, պառկա գետնին որ քնեմ։ Սառել է հետո, զարթնատեսա որ սառում եմ, եկա մտա ստեղ, ստիպված։ Ստիպված։ Մարգարիտա ջան, ամեն ինչ նորմալ ա, նենց որ գնացինք։ Հա։ Հա, հա։ Ոնց թե ամեն ինչ նորմալ ա։ Վռամ դյադյա, Նիկան էս տանը չի կարա էլ ապրի։ Չէ, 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 չէ։ Այ աղջիկ ջան, դուք իրար հետ խաղ եք արել։ Դու իրանց վրա դուռը փակել ես, էս տղեն էլ գետնին ա պառկել, մրսել ա, վերակացել, մտել ա տեղերի մեջ։ Ես, օրինակ, դրա մեջ ոչ մի վատ բան չեմ տեսնում։ Գնա, գնա իմ թաքուիս, մտի, մտի սենյակ։ Չհասկացա։ Տենց հա ուրեմն։ Անցի սպալնի, ես քեզ հեսա կասեմ, ոնց հա ուրեմն։ Մխո, ես էս տանը չեմ կարա ապրեմ։ Զզվել եմ արդեն, հասկանում ես։ Զզվելով ապրի, ասի ջան։ Բա գիտես, մեր համար հեշտ է։ Էս քո Նազերը աչքիս էլ չի անցնում այդ տասնյակի մոտ։ Ինքն էր միակ քո պարախոդը, էնի արդեն ինքն էլ է բալի տարել քո ֆռռիկները։ Կստացի քեզ սրա համար շատ մերսի։ Ոնց է, Լիլ ջան, դուրդ գալիս է աշխատանքը։ Հա, շատ լավ աշխատանք է։ Դե լավ, աշխատողները նորմալ պահում են իրենց։ Հա, շատ լավ է։ Դե ինչ որ եթե հարց բան լինի, ինձ անպայման կասես, էլի։ Եղավ, մերսի շատ։ Խնդրեմ։ Լիլ, Ռշտունին բան չես ասել, չէ՞։ Չէ, չգիտե որ քո խանութն է։ Դե լավ, ես պոկվում։ Ոնց է։ Լավ, Ռշտուն ջան, դու ոնց ես։ Նոր մտա շոր առնել Լիլոյին տեսա, բախի չէիր ասում, որ ստեղ աշխատում։ Այսօր առաջի օրն է։ Հա, դե կարևորը գործ ունեն, աղբերս։ Դե լավ, ես գնամ գործեր ունեմ։ Լիլ ջան, եթե նոր շոր բան ստանաք, ինձ տեղեկ պահ, էլի։ Աղավ անպայման։ Դե լավ մնացեք։ Բա ինչի՞ ես եկել։ Եկել եմ քեզ տենամ։ Չի կարելի։ Չէ, կարելի է։ Ինչ կա, չկա, մենեջեր ջան։ Ոչ մի բան, ամեն ինչ շատ լավ է։ Աշխատողները ոչ չեն նեղացնում։ Հենց նոր այդ հարցը Վարուժը տվեց։ Փաստորեն տղեկը սիրում են այդ հարցը տալ։ Ոնց, այդ մեր ամենասիրած հարցն է, խի չգիտես։ Գնանք իմ սենյակ, մի հատ քեզ սուրճ հյուրասիրեմ։ Գնացինք։ Գնացինք։ Աշխատավարձի մասին իմացա՞ր։ Հա։ Եվ նորմալ է։ 270,000 դրամ։ Բա ինչի՞ այդքան շատ։ Վատ է, որ շատ եմ ստանալու։ Չէ, վատ չի։ Ուղղակի զարմանալի է։ Հա, դե իրանց գովազդով էլ եմ ես զբաղվելու։ Հա, այսինքն երկու գործ ես անելու։ Հա։ Լավ է։ Ես ուրախ եմ։ Ապե, կարաս մի հատ ճշտես, էս ում խանութն է։ Չէ, գործադիր տնօրենը չէ, տերը, տերը ով է։ Դե տես, եթե կարաս ճշտես, ինձ էլ ասա, էլի։ Լավ, սպասում եմ։ Շատ ծանր է վիճակը։ Մազերը խառն է։ Մազերը խառն է, այդ արդեն բեսամ ծանր է նշանակում։ Քե եղբայր, քե լեփ տանք տենակ ոնց է լը։ Ախպեր, կարանք իմանանք մազերդ խի ա խառնվել։ Ախպեր, ասա ջոգինգ ինչ մոմենտ է։ Հերս, այսօր 8 միլիոնը ջեբը դրած, գնում ա որ գոլդ համարները առնի մեր սիրած։ Էն էլ տենում ա ինչ ախպեր, ծախվել ա։ Հերս, գնում ա որ գոլդ համարներ ա առնի մեր սիրած։ Էն էլ տենում ա ինչ, ախպեր, ծախվել ա։ Էս իմ երազանքների համարներն արա։ Ապե ճշտվել է այդ համարները ում ա պատկանում։ Վլա Մալեվսյատյանին։ Բա խես տենց ուրախ արա։ Կարո այս մաշնի ռուլին դու ես նստում, Վրեժ։ Մարդկանց վախեցած աչքերը դու ես վայելում, Վրեժ։ Ապե չէ, всё-таки քո խոսալն ա ճիշտ, Կարմիր։ Արա լավ է, ես դրա հետ ինչ խոսամ, այ ախպեր։ Բենեկ, հələ սպասի տենամ ինչ մոմենտ ա, հետո բան կանենք։ Ախպերս, դու թող, հետո կտենաս էլ ինչ մոմենտ ա։ Բե,